harem spasel, ko përkutune anverqerasel, Երկար տարիներ, ձեռքերս քեզ եմ պարզել. Գիտեմ առաջանքը տանջվող քո հոգու, տես արցունքներդ ամեն երեկո, դու ինձ մերժելով խավարն ընտրեցիր դարձիր. Ես չեմ ուզում ապրես սոտարված, չեմ ուզում լինես ինձնից հեռացած ու լքված, միշտ քեզ հետ է հոգիս, որդիս սիրելիս. Ես քո հարազատ հայրն եմ, ուրիշ չեմ, քո ապա հայրն եմ, օտար չեմ, խորտ չեմ, որդիս, միշտ քեզ հետ է հոգիս, Սավակ սիրելիս. Ես չեմ ուզում ապրես սոտարված, չեմ ուզում լինես ինձնից հեռացած ու լքված, միշտ քեզ հետ է հոգիս, որդիս սիրելիս. Ես քո հարազատ հայրն եմ, ուրիշ չեմ, քո ապա հայրն եմ, օտար չեմ, խորտ չեմ, որդիս, միշտ քեզ հետ է հոգիս, Սավակ սիրելիս. Մեղքը արգելք է և պատ է անանց, մեղքը անդունդ է ուղի կորսված, խավար գիշեր է և ընկնում ես ճամփին հանկարծ. Մեղքը փակեց սիրո դուռը բացված, դու հեռացար սիրո քո հորից, բայց էլի հույս կա շնորհացած հորից նորից. Ես չեմ ուզում ապրես սոտարված, չեմ ուզում լինես ինձնից հեռացած ու լքված, միշտ քեզ հետ է հոգիս, որդիս սիրելիս. Ես քո հարազատ հայրն եմ, ուրիշ եմ, քո ապա հայրն եմ, օտար չեմ, խորտ չեմ, որդիս, միշտ քեզ հետ է հոգիս, Սավակ սիրելիս. Կոդեմ երկնքի բակտուրն է բացված, Կառնուկը ասո փրկագին է տրված, ով մարդու հիշիր Սուրբ Արյունով ես գնված. Հիսուսն է դուրը մրկության ուղին, նա իր համար ցակ սորության քով է մին, ժառանգն է ստիրոջ կյանքի խոսքերին հավատա. Սավակ սիրելիս.
Հողաղոտ կս վեր բարձրանա, մատուցվի որպես պատարակ, ու փրվի սուր ոտքերի տակ, որպես գոհություն իմ սրտի, թող պաշտեմ քեզ խոնարհաբար, գրկեմ սուր ոտքերդ իմ տեր, սեղմեմ կրծքիս մեծ կարոտով, դրանք ինձ համար են խոցվել, թող անցնեմ այն ճանապարով, որ խաչնուսի տան ցար իմ տեր, սրտի ցավը տեսելով ինձ համար ցանկացար մեռնել։ Սառնեմ կամ քո ետևից իմ աստված, ես էլ քեզ հետ խաչը ելնեմ, Տեր ուզում եմ քեզ նմանվեմ, թող սովորեմ քեզ պես ներել, քեզ նմանվել կուզեմ իմ Տեր, անվերջ քեզ գալ կուզեմ իմ Տեր, սիրտս քեզ շատ է կարոտել, ու երբ տեսա քեզ խաչի վրա, ու սուրբ հայացքդ ինձ ուղաց, լուր մոտեցա ծնկի իջա, ու քո չի վրա, ու սուրբ հայացքդ ինձ ուղաց, լուր մոտեցա ծնկի իջա, ու քո հոգով կենդանացա, ու քո հոգով կենդանացա, ու քո հոգով կենդանացա։ Մեղքի աշխարհում հոգնել է իմ հոգի, ապրելով խավարում և հեռու Քրիստոսից, ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Քրիստոսի ճանապարհից
Տարապած իմ սրտու խաղաղություն չկար, բայց գտա այն դեպքում, երբ Հիսուսին տեսա, ճանապարհից տևեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Քրիստոսի, ճանապարհից տևեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսի. Tiroches, chem murana,
voci chiang, voci ma, voci soluționer, voci nergabaner, voci galubaner, e voci parțruțiun, voci horuțiuner, ins cel bajani, cosiruțim te. Քեստեր իմ Աստված, ամենակարող Տեր, շնորհակալ ենք մեր Աստված, որ մարդացար, եկար մարմին հակար Տեր, որպեսզի մեզ նման լինելով, մեր կողմից կորցրած իսկական կյանքը, մաքուր ու սուրբ կատարյալ կյանքը վերականգնես Տեր. Մեր Տեր Հիսուս Քրիստոս, օրհնյալ ես դու հավիտյանս հավիտենից, քեզ հավատացողը ամոթով չի մնա երբեք ու երբեք։ Մենք աղոթք ենք բարձրացնում, որ Տեր, քո զորությունը հենց հիմա կպնի այն մարդկանց, ովքեր որ լսում են։ Քո փառքը գա նրանց վրա, քո զորությունը գա ու նրանք լինեն բժշկված, զորացած, տկարները վեր կենան, օրհնեն քո սուրբ անունը,
եւ լինեն զորացած։ Եվ Տեր Աստված, աղոթում ենք այն մարդկանց համար, ովքեր որ քեզ չեն ճանաչում։ Սիրելիս, եթե դու Հիսուս Քրիստոսին քո կյանքում չես դավանել որպես Տեր ու Փրկիչ, քեզ ուզում եմ մի ճշմարտություն ասեմ։ Եթե դու սրտովդ հավատաս ու բերանովդ ասես, որ Հիսուսը քո Տերն է, քո Փրկիչն է, հավիտյան կապրես։ Գիտես, այս մարմինը ժամանակավոր է։ Այսօր կա, վաղը կծերանա, ինչ որ մի օր էլ կմահանա։ Բայց եթե դու ընդունես Հիսուս Քրիստոսին որպես քո Տեր ու Փրկիչ, հավատաս, որ Հայր Աստված նրան մեռելներից հարություն տվեց, ուստի կապրես։ Երբ որ դուրս գաս այդ մարմինի մեջից, երկնքում նրա հետ կլինես հավիտյան։ Գիտես, կա բանդ աշխարի մեջ, այդպես էլ կա հոգևոր բանդ, դա դժոխքն է։ Ու եթե դու ուզում ես դրանից ազատ լինել, ու երբ որ այս կյանքը վերջանա, դու երբ որ Հիսուսին արդեն ընդունած կլինես որպես կյանքի Տեր ու Փրկիչ, արդեն ազատ կլինես այդ բանդից։ Դրա համար քեզ կոչ կանեմ, ինձ հետ միասին անես այս աղոթքը, որ շատ հզոր աղոթք է, եւ այդ աղոթքը քեզ կփրկի։ Հիմա հետս միասին կրկնիր այս զորավոր խոսքերը, փակիր աչքերդ, կենտրոնացիր Աստծո վրա ու դարձիր իսկական քրիստոնյա, որպես քրիստոնյա, որ Տերը քեզ համար մահացավ ու հարություն առավ։ Ասա ինձ հետ միասին. Հայր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, ես գալիս եմ քո առջև, խնդրում եմ քեզ, ներիր իմ բոլոր մեղքերը, մաքրիր ու սրբիր ինձ, ջնջիր իմ բոլոր մեղքերը, գիտակցաբար թե անգիտակցաբար գործած, ես սրտովս հավատում եմ ու բերանովս էլ դավանում եմ, ասում եմ, որ Հիսուս Քրիստոսի իմ Աստվածն ու Տերն է, եւ Հայր Աստված 2000 տարի առաջ նրան մեռելներից հարություն տվեց։ Ուստի Տեր իմ Աստված, ես հիմա քոնն եմ հավիտյան, եթե մեռնեմ էլ կապրեմ, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, մեր Տեր փառքն ու պատիվը քեզ, ես քոնն եմ, դու իմն ես հավիտյան, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Եվ ուզում ենք ձեզ համար նաեւ աղոթել, որպեսզի ձեր կյանքի մեջ եղած ամեն տեսակ հակառակություն, կախարդություն, թուխթուգիր, անեծքներ, տարբեր տեսակ բացասական բաներ քանդված լինեն Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ուստի հավատքով ընդունիր։ Դու գիտես, որ քո կյանքում հնարավոր է այդպիսի բան լինի։ Հայ ենք, քրիստոնյա երկրում ենք հավանաբար ապրում կամ տարբեր երկրներում, բայց իմացեք, նույնիսկ քրիստոնյաներն են երբեմն շտապում կախարդների մոտ, գուշակների մոտ, որ իմանան իրենց ապագան։ Մի անեք այդպիսի բան, խնդրում եմ ձեզ, հենց իմ սրտանց ընդունեք, որ ձեր կյանքի մեջ քանդված լինի այդ ամեն անեծքները։ Հայր Հիսուսի անունով մեր եղբայրներին ու քույրերին բերում ենք քո առջև ու խնդրում ենք նրանց վրայից քանդված լինի ամեն տեսակ անեծք, թուխտուգիր, կախարդություն, եթե նրանք գնացել են կախարդի մոտ, ուզել են գուշակել իրենց կյանքը, փորձել են իմանալ ապական, ներիր նրանց, չգիտեն ինչ են արել։ Այսօրվանից քոնն են, պատկանում են քեզ, ու քեզ հետևելով լույսի մեջ կքայլեն, ով Տեր Աստված, արքա արքաների։ Հաստատիր նրանց քո եկեղեցում, որ նրանք մնան զորավոր, լսեն խոսքը եւ ապրեն հավատքի կյանքով, մինչեւ որ քեզ կհանդիպեն, ով Տերերի Տեր ու արքաների արքա, Հիսուս Քրիստոսի անունով, ողջ փառքը, պատիվը միայն ու միայն քեզ։ Ամեն։ Եթե դու լսեցիր այս երգը, այս աղոթքը, քեզ մի բան կխնդրեմ։ Եթե մի տեղ ես, որ քեզ թվում է եկեղեցի չկա, գտիր անպայման հավատացյալների ինչ-որ խումբ, միացիր նրանց, աղոթք արա, բայց եթե կա եկեղեցի, անպայման միացիր այդ բանակին, որովհետև եկեղեցին զորավոր է,
երբ որ դու լինես շրջապատված հավատացյալներով, քույրերով ու եղբայրներով, երբ որ կարանաս ձերքեր կբարձրացնեն, որովհետև Աստվածաշունչը ասում է, որ իրար հետ հավաքվելը մի թողեք, անպայման մտիր ինչ որ եկեղեցի, ծառայ իր Աստծուն, հետևիր նրան ու երբեք չես զղջա, Հիսուս Քրիստոսի անունով, եղիր օրհնված իմ եղբայր եւ քույր, ամեն։